Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Մոսկվան ու Երևանը կհամագործակցին Հակառակ Հայաստանի մեջ անկայունության բահբանման, Ռուսաստանի Թաշնության փոխարտգործ նախարար։ Երևանի մեջ մեկնարկած է ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբության նախարարական համաժողովը։ Մոսկվա, Անկարայի հետ Իդլիբ համացանակիրները ժամանակավոր են։ Իրավիճակը Սուրիո մեջ։ F-35 հիմնական մասերը գարդասրվին Թուրքիո մեջ։ Գոմիդասի ծննդավայրի մեջ անոր նվիրված և ոչ մեկ հուշարձան գա։ Լեռնային Ղարաբաղի մեջ կգայանա Քոնիֆա 2019 ֆուտբոլի Եվրոպայի կակատի մրցաշարը։ Ռուսաստանի և Հայաստանի համագործակցությունը կշարունակվի հակառակ այդ երկրի քաղաքական իրավիճակի անկայունության։ Այդ մասին հայտարարած է Ռուսաստանի արտգործնախարար դեղեկալ Գրիգորի Գարասինը, Իզվեստիային տված իր հարցազրույցին։ Հակառակ Հայաստանի մեջ որոշակի ներքաղաքական անկայունության բահբանման գնդանահամագործակցության հստակ ուղղություններով նախատեսված համատեղ աշխատանք։ Բերջախոս է փոխադարձ ապրանքաշրջանության թերական ընթացքը։ Անոր աճը 2018 թվականի առաջին կիսամյակին անցյալ տարվա նույն ժամանակահատվածին հետ համեմատած գազմած է 23.4% հասնելով 925.6 միլիոն դոլարի, նշած է ան։ Թիվանակետը վստահեցուցած է, որ գողմերը կշարունակեն աշխույժ երկխոսությունը բահբանել։ Հաշված ամիսներու ընթացքին գայացած է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի 3 և Ռուսաստանի վարչապետ Դիմիտրի Մեդվեդևի հետ 2 հանդիպում։ Մեր ղեկավարները քանի անգամ շփված են հերախոսով, նշած է ան։ Գարասինին գարձիկով նման հաջախագի շփման արդյունքը կդառնա Ռուսաստանի և Հայաստանի միջև հարաբերություններու հետագա ամրապնդումը, ինչպես երկում ցեվաչափով, այնպես էլ ընդհանուր ընթելու զբող միավորումներու ԵԱԴՄ, ՀԱԱԲԳ, ԱԲՀ շրջանակները ներս, ավելցնելով նաև, որ նախորդային վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցեղաձեռ Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին անոր ծննդյան 66-ամյակին գաբակցությամբ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Զոհրաբ Մնացականյանը ելույթ ունեցած է ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբության 35-րդ նախարարական համաժողովին։ Ֆրանկոֆոնիան մեր բոլորին համար արժեքներու, հանդուրժողականության և բազմազանության հարթակ է, որտեղ մենք կփորձենք արձագանքել մեր առջև ձեռածած հիմնական մարդահրավերներուն այսօր աշխարի վրա մեր կողմը պաշտպանվող արժեքներու համահունչ, ըսած է Զոհրաբ Մնացականյանը, ավելցնելով հաշվի առնելով գազմագերբության աշխարհակրական սփռվածությունը, որ գներառնե բոլոր մայրցամաքները, ֆրանկոֆոնիան կարևոր հարթակ է դնդեսական, գրթական և մշակութային բնագավառներու մեջ համակորձակցության և փոխանակումներու համար։ Այն հնարավորություն կտա մեզյալ ավելի ճանչնալու զիրար, հարկելու կարևոր նպատակ հանդիսացող ապրիլ միասինը ներթաշնագության, փոխադարձ հարկանքի և փոխըմբռնման ներքո։ Գազմագերբության մեջ արգա համակորձակցությունն ուղղված է այդ արժեքներու տարածման, որև կհանդիսանա միջազգային հարաբերություններու խաղաղության և գայունության քրավականը։ Գազմագերբության Հայաստանի առաջիկա նախագահության ընթացքին և հետագային ալ բոլորս միասին պիտի աշխատենք ֆրանկոֆոնիայի այս արժեքներուն հարաճ դանելու ուղղությամբ։ Հուսով եմ, որ Իդլիբի մեջ աբարազմականացման կոդիները ստեղծելու վերաբերվող Անկարայի հետ համացայնագրի բոլոր պայմանները գանկի կգոչվին, շեշտեց Ռուսաստանի փոխարտգործ նախարարը, նաև որ համացայնագիրը ժամանակավոր է և նպատակ ունի երաշխավորելու Սուրիո ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, ինչպես նաև գործանելու Սուրիո տարածքին գտնվող ահապեկչական խարիսները, հատկապես Իդլիբի մեջ։ Հյուսիսային Սուրիո Իդլիբի շրջանի աբարազմականացման կոդի ստեղծումն ու այդ ուղղությամբ դարվող չանքերը առիթ հանդիսացած են գանխելու բազմաթիվ հնարավոր զոհեր, դեղեկացուցած է Ռուսիո արտաքին գործոց փոխնախարար Միխայիլ Ֆոկտանովը Սպուտնիկին։ Իդլիբի մեջ աբարազմականացված կոդի ստեղծելու ուղղությամբ ձեռնարկված միջոցները մեծ հաջողություններ ունեցած են, առաջ կառնելով սուրիացի բազմաթիվ զոհերու, ինչպես քաղաքացիական, այնպես էլ զինված ուժերու, նույնիսկ զինված խումբերու անդամներու շարքերու մեջ, ասած է Ֆոկտանովը, հունական Ռոդոս գեղձին մեջ տեղի ունեցած քաղաքագրթություններու երկխոսություն անվանած համաժողովի ընթացքին։ Փոխնախարար ավելցուցած է, որ ռուսական կողմը ցանկություն հայտնած է հնարավորինս շուտ սկսելու Իդլիբի խաղաղության գործընթացը, սակայն այդ պետք է կատարվի մեծ զգուշությամբ։ Իհարկե, մենք կցանկանայինք իրականացնել այն ամենը, ինչ ես ավելի շուտ հիշատակեցի, բայց սա պետք է կատարվի շատ զգուշ և ուշադիր, բահբանելով մեր գործընկերներուն հետ Աստանայի գործընթացի փոխըմբռնումը և առաջին հերթին խուսափելով քաղաքացիներու շրջանին գորուսները, ավելցուցած է ան։ Մոսկվան հավատարիմ է Սուրիո տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության։ Անկարայի հետ պայմանավորվածությունը ժամանակավոր է և ուղված է Սուրիո մեջ ահապեկչության վերացման, ասած է Միխայիլ Ֆոկտանովը։ Անկարայի կողմի աջակցությունը ստացող ահապեկիչներու առաջին խումբը սկսած է Իդլիբի ապազինված կոդի են դուրս գալ, որուն ուրվագիծները տրված են Մոսկվայի և Անկարայի միջև Սոչիի մեջ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն։
Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը զեկուցած է, որ արմադական իսլամիստները 6 անգամ խախտած են հրատաթարի ընթացքել Աթաքյո մարզեն ներս։ Հետաքային թուրքմենի լեռներուն վրա քրանցված են Սուրյո Արաբական բանակի CAA եւ Աբորինի զինված խումբերու միջև փախումներ։ Հալիբ նահանգին մեջ թիմագայունության մեջ մտած են արմադական Թահրիր Էլ-Շամ եւ Նուր Ալ-Դին Ալ-Զենկո խմբավորումները, անոնց միջև գդաղի փախումներ եղած են։ Անօրինական զինված խումբերուն անդամները Աֆրինի մեջ քաղաքացիական անցերը քյուղադնդեսական սարքավորումներ կվերցնեն, գշարունակեն քյուղական հողերու եւ արդատրանքի խլումը, ինչպես նաեւ ավելի գսաստկացնեն դարադեսակ անօրինական հարգադեսակները։ Քրտական ուժերը Կոբանի քաղաքին մոտ խոցած են թրկական բանակի հետախուզական անոթաչու սարքը։ Գերգին փախումներ դեղի ունեցած է դեր զորի շրջակայքին եւ քրտական ուժերը քանի մզոհդված են։ Բացի այդ, այսպես կոչված իսլամական պետության զինյալները հրթիրագործած են դեր զորի շրջակա քանի մքյուղեր։ Տեղեկատվություններ կան, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու գլխավորած տաշնագից ուժերը ուղաթիրներով դարահանած են դեր զորի շրջակայքեն ահապեգիչներ եւ զանոնք տեղափոխած են անհայտ ուղությամբ։ Գարին անի կոնգրեսը գրնաճեղյալ հայտարարել F-35-ի հալածիչներու վաճառքը Թուրքիային, սակայն խնդիր կա անոնց հիմնական մասերը թրքական արդատրություն են։ Օգոստոսին կոնգրեսը օրենքը ընդունեց, որով գրնար արգիլափակել Lockheed Martin ամերիկյան ընկերության F-35 100 հալածիչներու վաճառքը Թուրքիային, հաշվի առնելով, որ անուզ է ցերկվել ռուսական օթային պաշտպանության համագարկ։ Ամբողջ խնդիրը այդտեղ է։ Թուրքիան օթանավներու մասերու արդատրության շուգայի համաշխարային առաջադարն է։ 10 թրկական ընկերություններ F-35-ի մոտ 12 միլիարդ դոլար արժողությամբ գծամասեր գարդատրեն։ Ներառյալ առանցքային փաղաթրիչներ, ինչպես կենտրոնական մարմինն ու որոշ վայրեջքի սարքավորումներ, քանի մը իրերու բարակային, ինչպես ռեգավարման վահանակներն են, Թուրքիան աշխարհի երեսին միակ արդատրողն է։ Northrop Grumman-ի հետ համատեղ թրկական թայ օտանավային ընկերությունը գարդատրե եւ գահավաքե օտանավներու գետորական մարմինը, զինամթերքի խոցի թուրերն ու օտորագիչները, որոնք օգտագործվին իրերու փոխադրման համար։ ISAS-ը միակ մատակարարն է F-35-ի երկու հիմնական փաղաթրիչներուն՝ հերթիրներու հերագա ինտերֆեյսային միացման համագարկը եւ նավախցիկի ընդհանրական վիճակի ցուցադրող վահանակը։ Kale Aerospace-ը գարդատե թրջող սարքերու համար գարույցներ եւ վայրեջքի համար դեղատրված հանդերձանք։ Fokker Elmon գարդատրե F-35-ի շարժիչի էլեկտրական փոխակապակցման համագարկի 40%-ը։ Alp Aviation-ը գաբաովե օտանավի գարույցն ու հավաքը։ Վայրեջքի հանդերձանքի փաղաթրիչներն ու F-35-ի շարժիչի ավելի քան 100 մասեր, ներառյալ տիտանով պատրաստված համատեղված բդուդագային ռոտորներ, վտանգի բարականեր, արակման վտանգմ արդյոք։ Եթե Ամերիկյան Միացյալ Նահանգները արգիլափակի դվյալ օտանավներուն վերապերյալ կորձարկը, ապա Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը գերնագրջադել էական մասերու հոսքը իրենց արդատրանքներու համար, եթե թրկական մատակարարման շղթան թաթրեցվի, ապա այդ կհանգեցնի օտանավի արդատրության ընդհատման, հետացկելով 50-75 օտանավի առաքումը, եւ մեզ մեկը բահանջվի մոտավորապես 18-24 ամիս մասերու համալրելու համար։ Հայտարարված է Ամերիկյան Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարար Ջիմ Մաթիսը հուլիսին։ Կոնգրեսին ուղված նամակով Էրդողանը շատ բան չի ասած, թե ինչպես կգնա արձագանքել։ Մաթիսը պետք է նոյեմբերի գեսին զեկույց ներկայացնի Կոնգրեսին Թուրքիա մասնակցության բարակային ակնկալվող հնարավոր փոփոխության որևէ աստեցության մասին։ Lockheed-ը գսեց, թե ներգաբահին կշարունակվի վաճառքը Թուրքերուն։ Անկամ եթե այսօր շատերը չիմանան Գոմիդասի անունը, կամ փորձեն մոռացության տալ, միևնույնն է։ Անհայ, երկահան, երկիչ, երաժշտական ասկակրակետ, երաժշտակետ, վարդապետ եւ ուսուցիչ, փանահավաք, խմբավար, մանգավարժ, հայկական ասկի կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրն է։ Վաղդարիքին, որբանալով Կոմիդասը ուսումը ստացած է Քևորքյան ջեմարանի ներս, այնուհետև ուսումը շարունակած է Թբիլիսիի մեջ։ Գոմիդասը մեկ տարի էջ միաձի մնալ է, իդ 25 տարեկանին ստացած է վարդապետի հոգևոր գոչում։ Ան 1896-99 թվականներուն երաժշտական գրթությունը խորացնելու նպատակով մեկնած է Գերմանիա։ Բերլինի մեջ անկանի մամիս ուսանած է Ռիչարդ Շմիդտի մոտ։ Եվրոպայի մեջ Արևմտյան Հայաստանի եւ հայկական երաժշտության վերաբերյալ քննարկումներուն մասնակցած է որպես փանախոս։ 1910 թվականին շատ կարճ ժամանակահատվածով հիմնած է 22 չախումբը, իսկ 1911 թվականին Իզմիրի եկեղեցի 22 չախումբը։ Այս հողերու ձնուտ մեծանուն երաժիշտը շրջած է փոքր Ասիոպոլոր քյուղերը։ 3000-ի ավելի ժողովրդական երկեր հավաքած է ու մշակած հայերեն, թրքերեն, քրդերեն, արաբերեն։ 1915 թվականի ապրիլի 24-ին երիտ թրքական վարչագարկը շուրջ 600 հայ մտավորականներու հետ ծերպակալած է նաև Գոմիդաս վարդապետին եւ ակսորած չանքերը։ Մեհմեդ Էմին Յուրտակուլի, Հալիթե Էդիբ Ադվարի, Պրինց Յուսուֆ Իզեդդինի,
Ամերիկան Միացյալ Նահանգներու թեսպան Մորկենթայոյի թիմումներուն հետևանքով Գոմիդասը ազատարձակված է և վերադարձած է Կոստանդուպոլիս։ Ակսորի ճանապարհին ապրումները իր աշխատանքներուն գորուստը ձանրաստեցություն թողած են Գոմիդասի վրա։ Զինք տեղափոխած են Փարիզ ու վարդապետը մնացած է մինչև իր կյանքի վերջին օրերը։ Վարդապետի ծննդավայրին մեջ չգա անգամ փոքրակույն արձան, որ մարդկանց կհիշեցնե անոր մասին։ Այս ամենը իհարկե որոշ բնակիչներու մոտ թշգողություններ ու դեղի կուտա։ Արևմտյան Հայաստան անկախ ֆուտբոլային ընկերակցություններու համադաշնությունը Կոնիֆը հայտարարեց, որ 2019 թվականի ֆուտբոլի Եվրոպայի քավաթի մրցաշարը դեղի պիտի ունենա Լեռնային Ղարաբաղի մեջ։ Շուտով կհրապարակվին դեղեկություններ մրցաշարի մասին։ Կոնիֆան, որ Զվիցերիո մեջ հիմնված միջազգային գազմագերբություն է և կներկայացնե չջանցված պետություններ ու թիմերը, որոնք անհամատեղելի են ՖԻՖԱ-ի կամ Եվրոպական ֆուտբոլային միություններու միության, որպես ասկային թիմեր։ Կոնիֆայի ներկայացուցիչները հայտարարեցին, որ Լեռնային Ղարաբաղ այցելել է ետք, կդաձեն, որ իրենց ընտրությունը ճիշտ եղած է։ Լեռնային Ղարաբաղի սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը ողջունեց լուրը, ասելով, որ մրցաշարը սպորտի մշակույթի և բարեկամության հրաշալի դոն է։ Ադրբեջանի ֆուտբոլի թաշնությունը խստորեն դադարեց Հայաստանի կողմից սպառեցված ադրբեջանական տարածքներում վրա մրցաշար անցնելը և խոստացավ ձեռնարկել բոլոր անհրաժեշտ իրավական քայլերը, ինչպես նաև պաշտոնապես դիմել միջազգային ֆուտբոլային համաթաշնության, թաշնության և եվրոպական ֆուտբոլային միություններու միության։ 2019 թվականի խաղերը պիտի թարնան Կոնիֆայի Եվրոպայի քավաթի երրորդ մրցաշարը։ Առաջինը տեղի ունեցած է 2015 թվականին Հունգարիայի մեջ, սակայն Աբխազիայի և Հարավային Օսետիայի ֆուտբոլիստները հրաժարեցան այդ երկիր մեկնելը։ Այդ կետք ֆուտբոլի թաշնությունը որոշեց իր 2016-ի աշխարհի քավաթի մրցաշարը անցնել Աբխազիո մեջ։ Գազմագերբությունը գնշե, հաջորդ տարի Լեռնային Ղարաբաղի մեջ 12 թիմ պիտի մրցի նախորդ եվրոպական և աշխարհի քավաթին հաղթանակած խումբերուն հետ։ Այն է Իտալիո հյուսիսային անչադողական շրջանի խումբը, որ շահած է երկու եվրոպական քավաթները, նաև հյուսիսային Կիպրոսը, Աբխազիան և Գարբատալյան, որը կներկայացնե Ուկրաինայի հարավարևմտյան Զակարպաթիայի շրջանի հունգարացի փոքրամասնությունը։ 2014 թվականին Լեռնային Ղարաբաղի ֆուտբոլի հավաքականը, որ սովորաբար զրկված էր միջազգային խաղերուն մրցելու հնարավորությունեն, մասնակցեցավ Կոնիֆայի առաջին աշխարհի քավաթի խաղերուն Աբխազիո և Հարավային Օսիայի հետ, անկրավեց 12-ին 9-րդ տեղը։ Կոնիֆան անդես է Ադրբեջանի ֆուտբոլի թաշնության փողոքը Լեռնային Ղարաբաղի մասնակցության համար այնտեղ և դեռ չմեկնաբանած վերջինս հայտարարությունը։ Ֆուտբոլային քաղաքականություն ՖԻՖԱ-ն գներարն է 23 անդամներ, որոնք Միացյալ Ասկերու գազմագերբության ինքնիշխան անդամները չեն, ինչպես Ջիբրալտարը, Ուելսը և Պաղեստինը, սակայն անհարավային Կովկասյան վիճելի տարածքները գտասակարկե որպես քաղաքականապես ըսկայուն տարածքներ։ Կոնիֆայի մրցաշարը այլընտրանք կհանդիսանան ՖԻՖԱ-ի ավելի մեծ առաջնություններուն։ Համաթաշնությունները գներարնեն նաև Արևմտյան Հայաստանի ֆուտբոլային թիմը, որ կներկայացնի Արևմտյան Հայաստանի հայերուն։ ՖԻՖԱ-ի ընթուրս միջազգային ֆուտբոլային մրցաշարեր գազմագերբելու փորձերը սկսած են 1990-ականներու վերջերուն։ 2014 թվականին Կոնիֆան հաջորդեց ՎԻՎԱ աշխարհի ամենամյա քավաթին, որ 2006-2012 թվականներուն իրականացուց ՖԻՖԱ-ի օրինակով մրցաշարեր։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի համար 1917 թվականի թեկտեմբերի 29-ին ԽՍՀՄ ժողովրդական կոմիսարների խորհուրդը հրճագեց Թուրքական Հայաստան օկուպացված տարածքներու հայերու իրավունքները և լիակատար անկախության հասնելու ինքնորոշման ազատությունը։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի կոնֆերանսի թաշնակիցներու քերակույն խորհուրդը դեֆակտո և 1920 թվականի Սանրեմոյի կոնֆերանսի թահլիճի մեջ Արևմտյան Հայաստանը ջանցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն, որը Թուրքիայի հետ սահմանը արփի դրաժի թեմա էր 1920 թվականի նոյեմբերի 22-ին Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի կողմէ։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի պետությունը մագի կողմէ չէ ջանցված, քանի որ անգսպաղեցնե Թուրքիան։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի օկուպացված տարածքներուն 1894-1923 թվականներուն հայ բնակչության բնակչությունը ցեղասպանությանը ենթարկվեց 3 թուրքական կառավարության կողմէ։ Գարին, Էրզրում քաղաքը Արևմտյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքն է, որ ջանցված է թաշնակից դերություններու կողմէ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հովեր Պետական Կամերային երգչախումբ Կոմիդաս բար երգեր։
Եսաուլովական ողջանան դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաշխտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։